17 դեռ ամփոփված չի, բայց 16-ի տվյալներով հյուրատեսության մասնաճաշինը ՀՆԻ-ի մեջ կազմում է 15.9%։ Եվ մենք ունենք, որ տեսակարար կշիռը արտադրած գյուղատեսական ծագման արտադրածներ տեսակարար կշիռը երկրի ընդհանուր ապրանքաշրջանության մեջ 17 թվականի հունվար-նոյեմբեր ամիսներին կազմել է 21.6%։ Առաջնահերթ անհրաժեշտ տարեկանի ինքնաբավության մակարդակը 64%-ն է, և զբաղվածների թվականակը գյուղատեսում դա 338,000 մարդ կամ 74%-ը գյուղատնակ բնակչության։ Ինչը սա այն հիմնական ցուցանիշներն են, որ ցույց են տալիս կարևորությունը և ազդեցությունը գյուղատեսության ընդհանրապես գյուղատեսության արտահանման ծավալները, սա նորից հունվար-նոյեմբեր 17-ը 16-ի նկատմամբ մենք ունենք 21% աճ արտահանման առումով և ունենք 17% աճ ներմուծում, այսինքն մենք ավելի դրական հաշվեկշիռ ունենք գյուղատնտեսության ծագման արտադրանքների պահով։ Եվ մեր հիմնական արդյունքները, եթե ես ինձ բերել եմ ուղղակի, որ գետը որ ձեզ պետք լինի, համաճարակը բաց արդեն կփոխենք։ Մենք երկրում կարողացել ենք ապահովել կայուն համաճարակային իրավիճակ, իրականացել է խորհրդատվական ծառայության վերակազմակերպում, բարելավել է ոլորտին տրամադրվող վարկերի սուբսիդավորման ծրագրերը, իրականացվել է պետական ծրագրով բաշխում դիզելային բարելիքի պարարտանյութի ծրագրով հասցեականությունը, ապահովելով հասցեականությունը և գումարների հավաքագրումը, ներդրել են գյուղատեխնիկայի ֆինանսական վարձակալության լիզինգի ծրագիր, մեկնարկել են գյուղատեխնիկայի կայանի հիմնման աշխատանք, իրականացել են տեղական օրգանի պարարտանյութի արտադրությունը, արտադրության կազմակերպման միջոցառում է փորձեր և փորձերի արդյունքները ամփոփում են։ Գինու արտահանման ծավալների աճում նպաստող միջոցառումներ, մենք ունենք 50% աճ գինու ռեդուկցիան։